ինչպես ասում է Մարգարետ Թետչերը, եթե չունես ֆինանսական անկախություն, ապա որևէ անկախություն չունես։ Աշխարհի բոլոր փողերը գահավիժում են. Դոլարա, եվրոյա, դրամա, եւ մենք օրեց օր սննկանում ենք, ընկնում ենք բանկերի ճիրանը։ Զզվել եմ, հոգնել եմ, այստեղս ասել։ Եթե դուք որևէ կապ ունեք ինտերնետի հետ, ապա գոնե մեկ անգամ լսած կլինեք կրիպտո արժույթի մասին։ Ես հորդակցեցի մասնագետ ընկերներիս հետ, դիտեցի բազմաթիվ տեսահոլովակներ YouTube-ով եւ հասկացա, որ առանձնապես դժվարություն չկա։ Եթե դուք արդեն չեք օգտվում այս հեռախոսից, այլ ունեք այս հեռախոսը, եթե մի քիչ սա շարժեք, ապա կհասկանաք, թե դա ինչ է իրենից ներկայացնում։ Իդեպես լավ նորություն ունեմ։ Տիրույթում հայտնվում է հայկական կրիպտո արժույթը, Fast Token։ Գրանցվեք ալիքիս և մենք միասին քայլ առ քայլ կսովորենք, թե դա ինչ է իրենից ներկայացնում, ինչ է դա։ Ու քանի որ ես առանձնապես ինքս էլ բան չեմ հասկանում, ապա իրար կօգնենք։ Այդ կրիպտովալուտայի մանեթի գինը ինչ արժի։ Յաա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 ա